Դեկտեմբերի 15-ին քրեական ոստիկանության թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչության ծառայողները համագործակցելով ճանապարհային ոստիկանության ուղեկցող հատուկ վաշտի ծառայողների հետ մայրաքաղաքում իրականացրին համալիր միջոցառում։ Նպատակներ հայտնաբերել մեթադոնային փոխարինող բուժման ծրագրում ընդգրկված անձանց, որոնք մեթադոն թմրամիջոց օգտագործելուց անմիջապես հետո մեքենա են վարում։ Հիշալ ծրագրում ընդգրկված անձինք զրկված են տրանսպորտային միջոց վարելու իրավունքից։ Միջոցառման ընթացքում հայտնաբերվեց այդպիսի 5 անձ, նրանց վարած մեքենաները տեղափոխվել են պահպանվող հատուկ տարածք, դեպքերի արդիվ նյութեր են նախապատրաստվում, նմանօրինակ միջոցառումները պարբերական են։